Պարոն Մելքոնյան, նախ սպարապետ Վազգեն Սարգսյանի մասին նրա ծննդյան 65-ամյակն է, այնուհետև այդ հարցերի կարևորությունը։ Ուրեմն առաջ հերթին ես շնորհավորում եմ մեր ժողովրդին, ամբողջ հայությանը, սպարապետի 65-ամյակի կապակցությամբ և ցանկանում եմ, որ մեր մեջ Վազգեն Սարգսյանը շատ ծնվեն իմի մեր սերունդի մեջ, որ կարողանանք մենք մեր երկիրը հասցնենք մեր նպատակը։ Վազգեն Սարգսյանը հայոց բանակի կազմավորման ակունքներում է կանգնած, երկրապակամավորական։ Վազգեն Սարգսյանը ինչ կասեր, ինչ մտայնություն կունենար այն իրավիճակի վերաբերյալ, որը ստեղծված է հիմա Հայաստանի Հանրապետության շուրջ։ Ուրեմն ես սկսեմ մի քիչ ավելի վաղ ժամանակաշրջանից, երբ որ 90-ական թվականերին 78-ը շարժում սկսեց, 89-ին արդեն մեր սահմաներում լարվածություն կար, ընդհարումներ կար, այդ ժամանակ գործում էին տարբեր ջոկատներ և կարելի ասել մի 100-ից ավել ջոկատներ կար, եթե ոչ ավել, ավելի շատ, ու այդ ջոկատները լրիվ գործում էին ինքնուրույն։ Ու ինչներ է ժամանակ ամենը հետաքրքիրը, երբ որ ասենք վերցնենք հյուսային կողմը, նոյեմբերյանում, եթե միած սահմանային հարում էր լինում, սկսած Ղափանից, սկսած մնացած բոլոր շրջաներից, ջոկատները մի անգամից ավակում էին ու գնում էին դեպի Վան, նոյեմբերյան, այսինք հարավային կողմը մնում էր անպաշտպան, և նմանատիպ քաոս էր առաջանում ամբողջ երկրում։ Եվ պետք է լիներ մեկը, որ կարողանար այս ջոկատները համակարգել, ջոկատները իրանց խնդիրներ լուծեին, ամեն մեկը իրանց տեղերում, և դա կարողացավ Վազգեն Սարգսյանը կազմակերպել մի մարդ, որը բոլորի հետ կարողանում էր լեզու գտնել։ Եթե դուք այսպես հետ գնանք, ստեղ կան տղաներ, որոնք հիշում են այդ ժամանակի ջոկատների հրամանատարներին, Երևանի փողոցներում կրակոցներ, մնացած քաղաքներում կրակոցներ, ջոկատները, նույնիսկ պատերազմի 92 թվականին Եռաբլուրը դեռ փոքր այն փոքր հատվածներ Եռաբլուրը, ու գալիս էին իստե Եռաբլուրում էր կրակոցներ տեղի ունենում, ոնց որ ասենք պատերազմի դաշտ լիներ այդ ժամանակ, ու այս ամեն ինչը կարողացավ Վազգեն Սարգսյանը կազմակերպել, ու ստեղծվեց այդ ժամանակ հատուկ գունդը 1990 թվականի սեպտեմբերի 20-ին ստեղծեցին հատուկ գունդը, կազմակերպեցին, որ բոլոր ջոկատները, ովքեր որ ցանկանում են մասնակցել երկրի պաշտպանությանը, պետք է մտնեն գնդի կազմի մեջ և պաշտպանությունը դառնա կազմակերպված մի կետից, և դա տեղ ունեցավ 1990 թվականի սեպտեմբերի 20-ին արդեն գույություններ հատուկ գունդը, երբ որ երկրում էլ սովետական իշխանությունն էր, սովետական բանակներ էստեղ, վերջ կառավարում էր սովետական միության կողմից, Մոսկվայի կողմից, և այդ սեպտեմբերի 20-ից հետո արդեն կազմակերպվեց գունդը ներքին գործերի նախարարության կից կոչվեց, որպեսի այսենց ասած զոնթի գլնի այդ գնդի վրա, որ մեր հակառակորդները չասեն, որ Հայաստանը բանակ աստեղծում, բայց իրականում բանակ ստեղծվեց, ես Մեղրիից սկսած Ղափանով, նոյեմբերյանով, Ջերմուկով, Բարթենիսով, Իջևանով, բոլոր տեղերում տեղակայվեցին հատուկ գնդի վաշտերը, և այս վաշտերը կազմակերպեցին այն ժամանակ մեր երկրի պաշտպանությունը։ Գալիս եմ վերջի հարցինեց, այսինքն այդ խառը ժամանակները, որ ասում ա շունը տիրոշ չէր ճանաչում, այդ ժամանակ ինքը կարողացավ կազմակերպել և հիմք դրեց բանակի ստեղծմանը, ու արդեն բանակը կարելի ասել հետորվանից ստեղծվեց հիմի այսօրվա դրությամբ, հիմի որ մենք այս վիճակում ենք մենք արդեն, հիմի արդեն փառք ասում ենք, ունենք բանակ, ունենք գլխավոր շտաբ, ունենք նախարարություն, արդեն հիմի մենք պետք է օգնենք մեր բանակին, որ մեր բանակը
ես ժամանակավոր, ասենք, պարտությունից հետո մենք կարողանանք նորից ոտի կանգնենք, նորից ամրացնենք մեր երկրի սահմանները եւ կարողանանք մեր անվտանգության հարցը լուծել ինքներս։ Մեզ հիմի պետք է, որ մենք ունենանք լավ սպառազինություն, որը մենք, ինչպես տեսնում եք, որ տարբեր երկրների հետ ունենք արդեն պայմանագրեր, զենք ենք ձեռբերում, սպառազինություն ենք ձեռբերում ժամանակակից, եւ մենք պետք է հույսը դնենք մեր վրա, մեր անվտանգության մասին, մենք պետք է մտածենք, որովհետև մենք այսքան ժամանակ համոզվեցինք, որ հապկը մեզ ոչ մի բանով չի օգնել, բացի վնաստալուց ոչ մի բան չի արել։ Հիմի նաև մնացած մեր դաշնակիցները մեզ ոչ մի բանով չեն օգնել, երբ որ հակառակորդի զորքերը գտնվում էր ինքնիշխան տարածքում, ոչ ոք նույնիսկ քաղաքական հայտարարություն չի անում, որ ասենք Ադրբեջանը իր զորքերով գտնվում է Հայաստանի տարածքում, չեն անում իրեն։ Հիմա մենք պետք է հիմնական հույսը դնենք մեր վրա, մեր ժողովրդի վրա, մեր երկրի սահմանները մենք պետք է պահենք, մեր անվտանգությունը մենք պետք է ապահովենք, բայց մենք պետք է ձեռք բերենք ժամանակակից սպառազինություն։ Պարոն Մելքոնյան, Վազգեն Սարգսյանը ինչ կասեր կամ ինչ կաներ այն դեպքում, երբ իր ստեղծած բանակի մեջքը փորձում են կոտրել, կամ այն զինվորին, որը կանգնած է ու սահմանն է պահում, թույլ չեն տալիս կրակել անհրաժեշտության դեպքում, կամ եթե կրակում են, ասում են քննություն կիրականացվեն, կպատժվեն, դուք սրան ինչ գնահատական կտաք։ Դուք ասում եք Վազգեն Սարգսյանը ինչ կասեր։ Վազգեն Սարգսյանը կասեր, որ դուք սուտ եք խոսում։ Ոչ ոք, որովհետև զինվորին ոչ ոք չի կարա արգելի, որ ինքը կրակի։ Զինվորը հենց նրա համանա, երբ որ ինքը տեսնում է հակառակորդը մոտենում է, ինքը պարտադիր պետք է կրակի, դա իր պարտականությունների մեջ է մտնում։ Այդ զինվորը գիտի, թե հետո իր հետ ինչ կարող է։ Ոչ, իր հետ ոչ մի բան չի լինի իր հետ, որտեղ ինքը իր պարտականություններն է կատարում, ինքը տեսնում է հակառակորդը, ինքը ինչի է նստած դիրքում, եթե չի կրակում, ինչի է նստում, ընդ էլ թող իր տունը նստի։ Իր պարտականությունների մեջ մտնում է սահմանը պաշտպանել, և եթե տեսնում է, որ հակառակորդը մոտենում է, ինքը պարտադիր պետք է կրակի, դա իր պարտականության մեջ է։ Էտո որ ձեզ չգիտեմ ինչերա բացատրում, դա հեքիաթները։ Պարոն Մելքոնյան, դուք քաղաքական իշխանությունը մոտ 2 տարի կամ ավելի հայտարարում է հապկից դուրս գալու անհրաժեշտության դատապարտության կամ դրա մասին առհասարակ գործնական քայլերը ռազմական ղեկավարության կողմից կամ քաղաքական ղեկավարության կողմից չկան։ Մի կողմից ասում եք, մի կողմից մենք շարունակում ենք դիտակ զուտ հայտարարությունը հասարակության ականջշվելու համար, թե ինչի համար։ Ուրեմն հապկի հետ կապնված, որ ասում է շուրջ 2 տարի, 2 տարի չէ, 2 տարից ավելի է, որ մենք 91 թվականին, երբ որ հակառակորդը մեր տարածքներ մտավ, այդ ժամանակից մենք դիմեցինք ՀԱՊԿ-ին, խնդրելով օգնել մեզ, որ քաղաքական հայտարարություն անեն, որ հակառակորդը մտել է մեր սահմանը, ու ոչ մի պատասխան մենք չստացանք ՀԱՊԿ-ից։ Երբ որ ասենք ՀԱՊԿ-ի անդամ պետությունների ղեկավարներն ասում են, մենք պատրաստ ենք օգնելու, մենք չգիտես ինչ, մենք ինչի պետք Հայաստանի համար պատերազմ սկսենք Ադրբեջանի դեմ, բայց մենք չենք խնդրի ՀԱՊԿ-ին, որ ինքը պետք գա մեր փոխարեն կռվի կամ պատերազմ հայտարարի Ադրբեջանին, չնայած իրանց պարտականության մեջ է մտնում ՀԱՊԿ բոլոր պետությունների, եթե սահմանը խախտվում է, իրանք անմիջապես պետք է արձագանքեն։ Բայց իրանք չարձագանքեցին ոչ մի անգամ։ Երբ որ Ղազախստանում հեղաշրջում էր սպասվում, մի անգամից ՀԱՊԿ-ը հավաքվեց և գնաց այնտեղ, ճնշեց այդ հեղափոխությունը։ Այդ թվում նաև հայկական ներկայացուցիչ, այդ թվում նաև մեր զորքերն են այնտեղ եղել, այդի ծածկելու բան չի, ապկանտան բոլոր պետությունները մասնակցեցին դրան, որովհետև դա Ռուսաստանի կամքներ, Ռուսաստանի ցանկություններ, որ հանգարց Ղազախստանում
եղաշրջում չլնի, ժողովրդավարություն չստեղծվի։ Իրանք բանը, դրա համար գնացին, հարցերը կարգավորության եկան։ Իսկ երբ որ Հայաստանի, որը ՀԱՊԿ-ի անդամ պետությունն է, սահմանները հակառակորդը արդեն ներխուժել է, ոչ ոք նույնիսկ քաղաքական հայտարարություն չարեց։ Այսինքն 2-3 տարի, այսինքն անընդհատ մի քանի անգամ էսկալացիա է ենթարկվել մեր սահմանները, ՀԱՊԿ-ը չի արձագանքել։ Երբ որ արդեն ევրոդիտորտներն եկան, իրանք ասեն, մենք էլ դիտորտներ ուղարկենք, մեզ էլ դիտորտները պետք չէ, քաղաքական հայտարարություն արեք եւ խնդրեմ, մենք մնացածը որոշենք ինչ կարելի է։ Բայց միայն հայտարում եք, ինչու՞։ Քայլեր ինչու՞ չկան դուրս գալու։ Ուրեմն ամեն ինչ իր ժամանակն ունի։ Եթե դու շատ ես վրազում, ունձի ասա, դու համաձայն ես ապկես դուրս գանք։ Ես քաղաքական գործիչ չեմ, ես չէ, որպես լրագրող Հայաստանի քաղաքացի ես դու։ Հայաստանի քաղաքացի ես։ Ես այստեղ եմ որպես լրագրող եւ ձեզ համար։ Լրագրող եւ ասում եմ, ձեզ հարգելի լրագրող, երբ ժամանակը կա, ամեն ինչ իր վախտին կլինի։ Մենք ժամանակից միշտ առաջ ենք վազում։ Համբերեկություն ունեցեք եւ քեքա ժամանակը ամեն ինչ կասի։ Բանյան ազիտ այդ հնարավոր հայտարարության համաձայն մենք պատրաստվում ենք ադրբեջանցի զինծառայողին վերադարձնել Ադրբեջանի։ Ինչի դիմաց ենք մենք վերադարձնում։ Այդ իշխանությունները կորոշ։ Արևտրի առարկայ ամեն ինչ մեր զինվորները հիշում եք իրանցից էլի անցել էին, փոխանակման խնդիրներ կա բանկայինի։ Է, ԱԱՀ-ի հայտարարությամբ ասում են բարի կամքի դրսևորում։ Ինչի դիմաց։ Բարի կամքի դրսևորումը ո՞րն է։ Մենք ձեզ ասում ենք հայտարարում, չգիտենք։ Որն է, արդյոք մենք դիմաց փոխանակվելու է այդ մեկ։ Երեք ջան, իհարկե։ Մենք ինչ ամեն ինչը պետք է ուղի խոսանք, որ մեր ճշնամին էլ իմանա մենք ինչ ենք անում, հա։ Մենք էլ լսի, ճշնամույթ բանակցում ենք, բայց այսինքն բացի բաց, պետք չի որ մենք մեր ամեն մի գաղտնիքը հենց ասենք ցրենք աշխարհով մեկ։ Չէ՞ որ իմի ադրբեջանցին լսում է, չէ՞ մեր հարցազրույցը։ Բայց որ այո, ուրեմն դու ես խելացի հարցեր տվեք, որ ոչ պետությանը վնասեք, ոչ էլ ասեք։ Հայտարարություն ենք։ Հայտարարություն ասում եմ, այո, կար ամեն ինչ էլ ասի, կարա սուտ էլ խոսա, կար ամեն ինչ ասի։ Այդ բոլորին սուտ խոսալ թույլատրվում է, բոլոր պետությունների ղեկավարներին։ Մեզ չի, բան մեզ արգելվում է։ Ռազմագերիների մասին։ Այո, հենց ռազմագերիների, որոնց Նիկոլ Փաշինյանն ասում էր, ոչինչ, մեր գերիները կհամբերեն, երկու ամիս էլ կսպասեն։ Իսկ այդ երկու ամսից մենք 4 տարի անց է, որտեղ իրանք են այս պահանջներ են տնում, դու համաձայն ես, որ այդ գերիների փոխարեն միջանց կտանք Զանգեզուրին։ Համաձայն եք, եթե համաձայն եք, ասեք, հա, մենք համաձայն ենք, Զանգեզուրն էլ տվեք, կամ ինչ էլ բերեք, գերիներին հենց տեսնում եք, դուք եք հարցալիս։ Այդ գերուն ուրեմն փոխանակելու խնդիր ունեն, չէ՞, որ մենք կարանք փոխանակենք։ Ուրեմն թողեք թող մարդիկ աշխատեն։ Ադրբեջանը նաև առաջ է քաշում ականապատ դաշտերի վերաբերյալ, նորից նշում է, որ Հայաստանը սխալ քարտեզներ են տվել, որի հետևանքով իրենք զոհեր ու վիրավորներ ունեն։ Ադրբեջանը մոռանում է մի բան, մի բան է մոռանում, որ ինքը Ղարաբաղը հայաթափեց, այդ քարտեզներն էլ մնաց Ստեփանակերտում, բոլոր ինչ փաստաթուղթ Ստեփանակերտում է, թող այդան հավաքեն վերցնի։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։